Եցիրմեզ գնա դավականի մեջ ուր, որ կարողանում ենք իր հետ պայքարել և այդ պայքարում ձգտել լավին։ Արտակ Սարգսյանը այն մարդկանցից է, որոնք խորապես գիտակցելով իր արածի նշանակությունը, պահպանում է արաբկիրի լավագույն ավանդույթները։ Արտակ Սարգսյանը միշտ էլ կարիքից է եղել իր հայրենակիցների հոգսերին և աջակցել գործով։ Ազգային ժողովում Արաբկիր համայնքի ձեր ներկայացուցիչը, Քվեաթերթիկում համար 3, Սարգսյան, Արտակ։